Մեր Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի։ Ասաց մեր հանապազոր դուր մեզ այսօր և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զի քո արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ։ Իչար խորհրդոց, ի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Շատ լավ, մենք պիտի շարունակենք Գործք առաքելոցի 9-րդ գլուխը, որտեղ որ նկարագրվում է երկու հրաշքի պատմություն։ Երբ որ մի դեպքում Պետրոս առաքյալը բժշկեց մի անդամալույցի և երկրորդ դեպքում հարություն տվեց մահացած մի մարդու։ Եվ պատահեց, որ Պետրոսն այս բոլոր տարածքներում շրջելիս իջավ նաև այն սրբերի մոտ, որոնք բնակվում էին Լյուդիայում, և այնտեղ գտավ Ենեա անունով մի մարդու, որը 8 տարուց ի վեր անդամալույց լինելով մահճի մեջ պառկած էր։ Պետրոսը նրան ասաց. Ենեաս, Տեր Հիսուս Քրիստոսը քեզ բժշկում է, վեր կաց և շտկիր անկողինդ։ Նա իսկույն վեր կացավ, Լյուդիայում և Սարովնայում բնակվողները բոլորը տեսան նրան և իրենք էլ դեպի Տերը դարձան։ Հոպեյում աշակերտ դարձած մի կին կար, Տաբիթ անունով, որ թարգմանվում է այծեմնիկ։ Նա բարի գործերով և կատարած ողորմություններով լի էր, այնպես եղավ, որ այդ օրերին նա հիվանդացավ ու մեռավ, նրան լողացրին և դրեցին վերնատանը։ Լյուդիան Հոպեի մոտ էր, ուստի երբ աշակերտները լսեցին, որ Պետրոսն այնտեղ է, երկու մարդ ուղարկեցին նրա մոտ աղաչելով, որ անհապաղ իրենց մոտ գա, Պետրոսը վեր կացավ և եկավ նրանց հետ։ Երբ տեղ հասավ, նրան վերնատուն բարձրացրեցին։ Բոլոր այրիները շրջապատեցին նրան։
լալիս էին եւ ցույց տալիս, թե ինչքան հագուստներ եւ զգեստներ էր կարել այծեմնիկն իրենց համար։ Պետրոսը բոլորին դուրս հանելով ծնրադրեց, աղոթք արեց եւ աճունին դառնալով ասաց. «Տաբիթա, հանուն Տեր Հիսուս Քրիստոսի վեր կաց»։ Եվ նա բացեց աչքերն ու Պետրոսին տեսնելով ուղիղ նստեց։ Պետրոսը ձեռքը մեկնեց նրան ու վեր կացրեց, այնուհետև կանչեց սրբերին ու այրիներին եւ նրանց առաջ կենդանի կանգնեցրեց նրան։ Ամբողջ Հոպեյում հայտնի դարձավ այս եւ շատերը հավատացին Տիրոջը։ Եվ այնպես եղավ, որ Պետրոսը բավական երկար մնաց Հոպեյում կաշեգործ ոմն Սիմոնի մոտ։ Հիմա նորից Պողոս առաքյալից հետո նորից անդրադարձ է կատարվում Պետրոս առաքյալին, ով ինչպես որ մյուս Տիրոջ մյուս աշակերտները քարոզում էին եւ Քրիստոսի վարդապետությունն էին տարածում Պաղեստինում եւ շրջակայքում։ Պետրոսի եւ ինչպես նաեւ մյուս առաքյալների պարագային հրաշագործության աղբյուրը եւ զորությունը բնականաբար մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ երկու դեպքում էլ, եթե դուք ուշադիր եղաք, Պետրոս առաքյալը բժշկելիս կնոջը եւ նաեւ երկրորդ դեպքում մեռյալին հարություն տալիս, երկու դեպքում էլ ասում է, որ Հիսուս Քրիստոսի անունով իր աղոթքի մեջ Պետրոս առաքյալը ընդգծում է, որ Քրիստոսի անունով է ինքը այդ հրաշքը գործում։ Եվ սրանով նաև հայտնի դարձնում, որ Աստծո զորությամբ է, որ մի դեպքում անդամալույցը բժշկվեց, երկրորդ դեպքում մեռածը հարություն առավ։ Շատ հաճախ մարդկային մեր կյանքի ընթացքում մենք ավելի շատ մտածում ենք, թե ես ինչ կարող եմ անել։ Իրականում եկեք ընդունեք, որ առաքյալները ունեին շատ ավելի իրավունք եւ շատ ավելի, այսպես, մեծ առիթ ունեին հաճախ մտածելու, թե իրենք ինչ կարող էին անել, որովհետեւ ի վերջո իրենց տրված շնորհները, իրենց տրված զորությունը աստվածային այնքան, այսպես, հստակ ու ցայտուն դրսևորվում էր, որ կարող էր մարդը չէ մեծամտանալ, թեև հասկանալի է, որ Աստծո իսկական ծառան, անկեղծորեն, երբ որ մարդը ծառայում է Աստծուն, իր կոչման, իր առաքելության, իր հավատքի մեջ ազնիվ է, մեծամտանալու եւ հպարտանալու առիթ չունի եւ այդ մասին մարդը չի էլ մտածում։ Բայց առհասարակ մեր կյանքի ընթացքում եկեք ընդունենք, որ մենք մարդիկս շատ ավելի հաճախ մտածում ենք, թե ինչ ես կարող եմ անել։ Եվ եթե ինչ-որ բան կա, որ մենք կարող ենք անել, մենք ավելի այսպես մեծամտանում ենք, ավելի ինքնահավան դառնում, որ ես արեցի այսինչ կամ այնինչ բանը։ Բայց առօրյա մեր կյանքի ընթացքում եկեք նաև ընդգծենք այդ հանգամանքը, որ մենք շատ քիչ ենք այդ հարցը դնում, կամ նույնիսկ լինում են օրեր, որ մենք ապրում ենք ու այդ հարցին չենք էլ անդրադառնում, թե ինչ կարող է Քրիստոս անել իմ կյանքում եւ առհասարակ իմ միջոցով, որովհետեւ սա շատ ավելի կարեւոր հարց է հոգեվոր մեր կյանքի համար եւ առհասարակ մեր առօրյայի մեջ մենք երբևէ մտածում ենք այս մասին, ինչ Քրիստոս կարող է անել ինձ հետ իմ կյանքում եւ առհասարակ աշխարհում այսօր։ Մանավանդ այսօր մենք ապրում ենք ծանր իրավիճակ, նկատի ունեմ այսօրվա մեր պարտությունը, որը որ բոլորիս այսպես առիթ է գլուխ խոնարհելու, ունենք այսքան զոհեր, ունենք հայրենիքի կորուստ, ունենք նաև հասարակության մեջ պառակտվածություն, խնդիրները շատ են, չափից շատ են։ Ու այսօր իրավացիորեն բոլորս էլ կամ շատ մարդիկ մտածում են, թե ինչ կարող եմ ես անել։ Շատ լավ է, եթե որևէ մեկը կկարողանա ինչ-որ լավ բան անել, այս իրավիճակը շտկելու, այս իրավիճակում շատ ավելի այսպես ամուր ու հաստատուն կանգնելու,
Բայց շատ ավելի քիչ ենք մենք այս իրավիճակում հարցնում, թե ինչ կարող է Քրիստոս անել։ Ու Քրիստոսի շուրջ համախմբումը, որովհետև այս իրավիճակում լավագույն լուծումներից մեկն է։ Որովհետև այսօր շատ հաճախ նաև մարդիկ հարցնում են, թե ինչքան կարևոր է, որ մենք համախմբվում ենք եկեղեցու շուրջ, երբ որ գալիս ենք պատարագի, երբ որ մասնակցում ենք եկեղեցական արարողակարգերին, երբ որ մենք խոսում ենք աստվածային սիրո եւ աստվածային ողորմածության մասին, երբ որ մեզ համար արդեն կարևորվում են ու արժևորվում են առաքինի կյանքը, բարեպաշտությունը, բարեպաշտ կեցվածքը, ի վերջո մենք պիտի հասկանանք, որ չարությամբ եւ մեկս մյուսի վրա ցեղ շպրտելով որևէ կերպ իրավիճակը չենք շտկի։ Ուրեմն շատ ավելի կարևոր է այս իրավիճակում, ես այսօրվա իրավիճակը շատ ավելի այսպես բոլորիս ուշադրության կենտրոնում է, դրա համար այդ օրինակը բերեցի, թեև կյանքի տարբեր իրավիճակներում էլ այդ հարցը կենսական է ու կարևոր, թե ինչ կարող է Քրիստոս անել։ Որովհետև Քրիստոս, եթե գործում է այս աշխարհի վրա, գործում է մեր միջոցով։ Երբ որ մենք այս հարցը տալիս ենք, նշանակում է նաև մենք մեր խոնարհումն ու խոմախոնարհումն ենք բերում եւ մեր պատրաստակամությունն ենք հայտնում լինելու միջոցը, որով Քրիստոս կգործի այս աշխարհում։ Մենք ենք այն միջոցները կամ այն հնարավորությունները, որով որ Քրիստոս կգործի այս աշխարհում։ Մեկս կարող են լինել Քրիստոսի ձեռքերը, մեկս կարող են լինել Քրիստոսի աչքերը, ականջները, ոտքերը, որոնց միջոցով Աստծո սերը, Աստծո ներկայությունը մեր կյանքում կդառնա առավել իրական եւ շոշափելի։ Առաքյալների պարագային, տեսեք, ինչպես որ Քրիստոս, չէ, երբ որ քարոզեց երկրային կյանքի տարիների ընթացքում, Քրիստոսի առաջնային ու կարևոր նպատակը հրաշքներ գործելը չէր։ Ու ինքներդ էլ գիտեք ավետարանից տարբեր հատվածներ, երբ որ Քրիստոսին առաջարկում են հրաշք գործելու, եւ եթե այդ առաջարկը պարզապես մարդկանց զարմացնելու համար է կամ զուտ հետաքրքրության համար, Քրիստոս երբեք նման խնդրանք մարդկանց չի բավարարում, որտեղ Քրիստոս չէր եկել այստեղ հրաշքներ գործելու ու մարդկանց էլ զարմացնելու իր հրաշագործ զորությամբ։ Քրիստոս եկել էր երկնքի արքայությունը մեզ քարոզելու եւ երկնքի արքայությունը մեզ բացահայտելու։ Բնականաբար նույն առաքելության կրողը եղան Քրիստոսի աշակերտները։ Նրանց համար էլ կարևոր չէր հրաշքներ գործելով մարդկանց զարմացնել։ Նրանց համար բնականաբար նույնքան կարևոր էր Քրիստոսի վարդապետությունը, երկնքի արքայության քարոզը մարդկանց հասցնելու։ Պարզապես այս ճանապարհին երբեմն հրաշքները միջոց էին մարդկանց ցույց տալու երկնքի արքայություն տանող ճանապարհը։ Հրաշքները ընդամենը եղել են միջոցներ եւ ոչ թե նպատակներ, առաքելական գործունեության շրջանում հատկապես։ Որովհետև այս հրաշքները նաև այն մարդկանց, ովքեր որ փնտրել են երկնքի արքայություն, եղել են նշաններ, որով մարդկանց ցույց է տրվել այդ ճանապարհը, դեպի ուր պիտի մարդը քայլի, որպեսզի հասնի երկնքի արքայության կամ երկնքի արքայության դռները բացվեն մարդու համար։ Քրիստոսի ժամանակ, երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, եւ հրաշքները, որ Քրիստոս գործեց, կոչված էին մարդկանց վկայելու, որ երկնքի արքայությունը արդեն իրական է, եկել է աշխարհ։ Հենց ինքը Քրիստոս իր մարդեղությամբ իրական դարձրեց երկնքի արքայությունը այս աշխարհի վրա։ Բայց առաքյալների ժամանակ արդեն հրաշքները եւ առաքյալների գործունեությունը վկայում էին, որ երկնքի արքայությունը արդեն տարածվում է մարդկանց մեջ, որովհետև քրիստոնեական համայնքներն էին մեծանում, քրիստոնեական համայնքներն էին զորանում, մարդիկ հավատում էին Քրիստոսին, մկրտվում, դառնում եկեղեցու անդամ։ Երբ որ այսօր շատ հաճախ մարդիկ հարց են տալիս, թե ինչ է հրաշքը,
ակնկալում են մոտավորապես այսպիսի պատասխան։ Դա ինչ որ գերբնական երևույթ է, որը տեղի է ունենում մեր կյանքում, մեր աշխարհի վրա, եւ մենք դրանով պիտի ճանաչենք Աստծուն։ Եթե պիտի հրաշքով մենք ճանաչենք Աստծուն, մենք սխալվում ենք։ Մեծագույն հրաշքը Քրիստոսի մարդեղությունն է։ Մենք արդյոք սրան հավատում ենք, թե ոչ։ Որտեւ իրականում Աստված ամեն անգամ հրաշք գործելիս միջամտում է մեր կյանքին։ Իսկ մեծագույն միջամտությունը Քրիստոսի մեր իր մարդեղությունն էր։ Եկավ եւ մարդու հետ համագործակցելով մեզ ցույց տվեց փրկության երկնքի արքայության ճանապարհը։ Եթե մենք ակնկալում ենք հրաշք, որը կլինի գերբնական, ինչ որ այսպես դրսևորում, կամ ինչպես որ աճպարարներն են երբեմն զարմացնում մարդկանց, ինչ որ մի առարկա ցույց տալով, որ այս պահին կա, հաջորդ պահին անհետանում է կամ հակառակը, քրիստոնեական կյանքում եւ առաքյալների, առավել եւս Քրիստոսի գործած հրաշքները այդպիսին չէին։ Այսինքն սխալ է կարծել, որ Աստված ինքը խախտելով իր իսկ սահմանած բնական եւ բնության ֆիզիկայի օրենքները, ինչ որ այսպես գերբնական հրաշքներ է գործում։ Աստված նման բան չարեց։ Աստծո բոլոր հրաշքները, որ Քրիստոս գործեց եւ հետո շարունակեցին նաեւ առաքյալները, մեկ պարզ իրողություն էին բացահայտում, որ վերականգնվում էր խախտված ներդաշնակությունը։ Նույն այսօրվա մեր կյանքը նորից հիշատակելով։ Այսօր շատ ու շատ խնդիրների առաջ ենք կանգնած։ Ու իրավացիորեն մենք մտածում ենք, որ հրաշքը կփրկի մեզ։ Այո, հրաշքը կփրկի, բայց այդ հրաշքը մենք պետք է գործենք։ Ոչ թե մենք ոչինչ չանենք, նստենք, սպասենք, թե երկնքից ինչ որ լույս է բացվելու եւ ամեն ինչ Աստված մեր փոխարեն անելու է։ Այդ հրաշքը իրականում կլինի մի դեպքում, եթե մենք որոշենք եւ եթե մենք ունենանք բավականաչափ կամք եւ հավատք, Աստծո ձեռքը բռնած իրականություն դարձնելու այդ հրաշքը։ Այո, հրաշք է մեզ պետք։ Այո, մեզ պետք է դեմքով շրջվել դեպի Աստված։ Այո, մեզ պետք է ապաշխարությամբ քայլել դեպի Աստված։ Մեզ պետք է ողորմածությամբ, ներողամտությամբ զորանալ, սիրով ամրանալ։ Եվ մեծագույն հրաշքը սա է։ Սխալ է բոլոր այն կարծիքները կամ այն սպասումները եւ իզուր, երբ որ մենք մտածում ենք, թե ինչ որ այսպես աշխարհը պիտի ցնցվի երկնքից ու մեր կյանքը միանգամից իր տեղը ընկնի եւ ամեն ինչ իր տեղը ընկնի։ Նման բան երբեք չի լինելու, որովհետեւ ինչպես որ բոլոր Քրիստոսի հրաշքները մենք եթե նայելու լինենք, մեկ կարևոր խնդիր են լուծում այդ հրաշքները։ Խախտված ներդաշնակությունն են վերականգնում։ Մարդը եթե հիվանդ է, դա բնական չէ։ Մարդը կոչված չէ հիվանդ լինելու։ Այն արհավիրքներն ու դժվարությունները, որ կան մեր կյանքում, դրանք էլ նորմալ չեն։ Աստված այսպիսի աշխարհ չի ստեղծել։ Փորձությունները, պատերազմները, անմարդկային ամեն տեսակ ողբերգություն, որ կա մեր կյանքում, Աստված չի ուզում, որ այդպիսի բան լինի եւ Աստված չի պատճառը կամ Աստված չի, որ այդպես է կամեցել։ Այս մենք ենք ստեղծել։ Այսպես խախտելով այն ներդաշնակությունը, ինչը որ Աստված դրել է իր արարչության հիմքում։ Հաշմանդամ մարդը, այդ նորմալ վիճակ չէ։ Աստված հաշմանդամ մարդ չի ստեղծել։ Սա մեր կերտած չակերտավոր կամ մեր ձևավորած աշխարհն է։ Հետևաբար Քրիստոս, երբ որտեղ որ ներկա է Աստված, այնտեղ այդ ներդաշնակությունը վերականգնվում է։ Աստծո նկատմամբ հավատքով, մարդու նկատմամբ հավատքով, սիրով, հոգացությամբ, կարեկցանքով։ Ես կարող է այսօր որևէ հաշմանդամի չկարողանամ այնպիսի աղոտ կանեմ կամ որքան էլ որ անկեղծ աղոտ կանեմ, չկարողանամ անել այնպես, որ ինքը հանկարծ միանգամից բուժվի։ Բայց ես կարող եմ ամեն բան անել
որ ինքը լիարժեք անդամը զգա այս հասարակության մեջ։ Սա էլ հրաշք է։ Ես մի առիթով էլի եւ հաճախ եմ այդ մասին խոսել ու հիշել։ Մինչեւ այսօր մարդիկ կան մեկ անկեղծ ասած ինձ համար զարմանալի է, որ մարդիկ այդպես զարմանում էին, որտեղ ինձ համար արդեն սովորական իրավիճակ էր։ Բայց մինչև այսօր շատ մարդիկ կան, երբ որ ինձ տեսնում են երբեմն զարմանում, Տեր հայր ասում է, խուլերը ոնց է որ երգում են, խուլերը ոնց է որ պարում են, ասմունքում են, որտեղ մարդկանց պատկերացումների մեջ եթե խուլ է, չպիտի երգի, չպիտի պարի եւ այլն։ Բայց մենք խուլերի համայնքում ունեցանք այնպիսի օրինակներ, երբ որ մարդիկ եկան տեսան, որ այս մեծ ցանկության եւ մեծ հավատքի դեպքում ամեն ինչ հնարավոր է։ Այո, այդ մարդկանց խլությունը չի վերացել, բայց իրենք մեզանից առավել կարողանում են ինտեգրվել այս կյանքին եւ հասարակության մեջ դրսեւորվել։ Հրաշքը սա է։ Իրական հրաշքը այստեղ է, այն հավատքի մեջ է, որ մենք ունենում ենք մենք մեր անձի նկատմամբ եւ Աստծո նկատմամբ։ Բնականաբար սեփական անձի նկատմամբ հավատքը բխում է եւ սնվում է Աստծո նկատմամբ ունեցած սիրով, Աստծո նկատմամբ ունեցած հավատքով։ Եվ հեչ պարտադիր չի, որ հրաշքը անպայման լինի նեղության ու դժվարության մեջ, որովհետեւ մենք շատ հաճախ պատկերացնում ենք այդպես, որ փորձությունների ու դժվարությունների մեջ պիտի հրաշք լինի, որ մենք փրկվենք կամ մենք ինչ-որ մի բան տեղի ունենա մեր կյանքում եւ մեր կյանքը շտկվի։ Քրիստոս մեզ ցույց տվեց, որ հրաշքը ամենտեղ կարող է լինել, նույնիսկ ուրախության պահին կարող է լինել։ Պարզապես այդ հրաշքը պիտի կարողանալ տեսնել։ Ցավոք սրտի մենք ինչ-որ բան կորցնում ենք, նոր ենք հասկանում, որ այն ինչ կորցրեցինք հրաշք էր։ Ցավոք սրտի մենք ժամանակին ոչինչ չենք կարողանում գնահատել։ Բայց Քրիստոսի, օրինակ ասենք, առաջին հրաշքը, որ Քրիստոս գործեց, չէ՞, հիշում եք, Գալիլեայում հարսանիքի ժամանակ ջուրը գինի դարձրեց։ Ինչ-որ ողբերգական դրվագ չէր, ընդհակառակը, ուրախ առիթ էր, հարսանիք էր, ու հանկարծ գինին վերջանում է։ Մարդիկ ուզում են ուրախանան, իսկ ուրախության աղբյուրը մարդկանց գինին էր։ Աստվածամայրը դա նկատում է, դիմում է Քրիստոսին ասելով, որ գինի չունեն։ Ու հետո ծառաներին ասում է, ինչ Քրիստոս ասի, այն էլ արեք։ Ու տեղի ունեցավ հրաշքը։ Այսինքն եղավ կարիք, եղավ հավատք, որտեղ Աստվածածինը հավատաց, որ Քրիստոս կարող է այդ խնդիրը լուծել, այդ հրաշքը գործել։ Եվ ծառանը ասաց, ինչ ասի, նա էլ արեք։ Առանց մարդու մասնակցության Քրիստոս ոչ մի հրաշք չարեց։ Բոլոր իր հրաշքներին Քրիստոս մասնակից դարձրեց մարդուն։ Հիշում եք այս հրաշքը, չէ՞, ծառաներին ասաց ջրով լցրեք այդ թակույտները, հետո աղոթեց, օրհնեց եւ ջուրը գինի դարձավ։ Մարդը մասնակից դարձավ։ Թեկուզ իր մասով, ինչքանով որ կկարողանար։ Այսինքն հրաշքի իրականացման համար շատ կարևոր էր կարիքը զգալ, որ դու դրա կարիքը ունես։ Ոչ թե փարիսեցիների նման կամ Հերովդեսի նման ասել մի հատ հրաշք գործի, տեսնեմ ուրախանամ կամ զարմանամ։ Նման դեպքում Քրիստոս երբևէ հրաշք չգործեց։ Հետևաբար շատ կարևոր է այդ կարիքը զգալ, մենք ունենք դրա կարիքը, թե ոչ։ Եվ երկրորդը հավատքն է շատ կարևոր, որովհետև սխալ է այն կարծիքը, որ պիտի տեսնեմ հրաշք ու հավատամ։ Շատ հաճախ մարդիկ կարող են այդպիսի ձևակերպում անել։ Բայց մենք շատ բարձ ճշմարտություն գիտենք, որ հավատքից է ծնվում հրաշքը, ոչ թե հակառակը։ Հրաշքից երբեք հավատք չի ծնվում։ 5 կտակարանյան պատմության մեջ մենք բազմաթիվ օրինակներ ունենք, երբ որ մարդը Աստված այդքան հրաշքներ գործեց, բայց մարդիկ միևնույն է վճռական պահին դավաճանեցին, ուրացան, կռապաշտության տարվեցին։ Հրաշքը երբեք որևէ մեկին հավատացյալ չի դարձնում։ Ես սա հաճախ եմ ուզում ընդգծել ու շեշտել, որովհետև հավատքի համար ամենակարևոր պայմանը սերն է։
Եթե կարող ես սիրել, կարող ես հավատացյալ լինել։ Իհարկե մենք շատ հեռու ենք նմանվելու Քրիստոսի օրինակին, ինչպես որ Քրիստոս սիրեց։ Բայց դա մեզ համար հստակ օրինակ է եւ հստակ չափանիշ է։ Հավատքին սնող արժեքը այդ սերն է, ուրիշ ոչ մի բան պետք չի փնտրել։ Ուստի ու այս ճանապարհին, եթե այդ սերը կա, այնքան հրաշքներ մենք կկարողանանք տեսնել մեր շուրջը։ Իրականում շատ ու շատ հրաշքներ կարող ենք տեսնել, բայց միայն եթե այդ սերը կա։ Եթե այդ սերը չկա, ոչ մի բան էլ չենք տեսնի։ Հրաշքի կողքով կանցնենք ու ոչ էլ կնկատենք։ Ու դեռ մի բան էլ ավել, կշարունակենք բողոքել, թե ինչ դաժան է մեր կյանքը եւ ինչքան Աստված անտարբեր է մեր նկատմամբ։ Այդ սերը այն լույսն է, որը մեզ ցույց է տալիս Աստծո ներկայությունը մեր կյանքում։ Ինչպես որ մեր այսօրվա ցերեկվա լույսը, այդ լույսի ներքո մենք կարողանանք տեսնել բնությունը, բնության հրաշքը եւ գնահատել։ Ուստի երկրորդ կարևոր պայմանը այդ հավատքն է, որը սնվում է սիրուց։ Ու պատահական չէր, չէ՞, երբ որ Քրիստոս հիվանդին բուժում էր, ասում էր հավատում ես, նախ մարդու հավատքն էր բուժում, նախ մարդու հոգին էր բուժում Քրիստոս նոր մարմինը։ Մյուս կարևոր հանգամանքը հրաշքի համար, այդ մեր անկարողության, անզորության գիտակցումն է։ Սա ասելով ես նկատի չունեմ, որ մենք պիտի թերարժեքությամբ տառապենք, ասելով, որ մենք ոչինչ չենք կարող։ Բայց նաև մենք հասկանում ենք, ինչքան էլ մեծամտանանք, ինչքան էլ հպարտանանք, ինչքան էլ մենք մեր մասին մեծ կարծիք ունենանք, մենք պիտի ընդունենք ու ի վերջո գիտակցենք, որ մենք ամենակարող չենք։ Մենք ունենք սահմանափակ կարողություններ։ Մենք մեր գնահատականների մեջ սուբյեկտիվ կարող ենք լինել, ոչ միշտ օբյեկտիվ։ Մենք մեր ուժերի եւ մեր հնարավորությունների մեջ կարող ենք տկարանալ, մեր կամքը կարող է թուլանալ, մենք կարող ենք էգոիզմով առաջնորդվել։ Ու այստեղ է, որ մենք շատ հաճախ սայթակում ենք։ Այո, մենք գուցե շատ բան կարող ենք անել։ Բայց դա մեր հնարավորությունների սահմաններում է այդ շատը, այնքան հարաբերական այդ շատը, որովհետև մենք մեր հնարավորությունների սահմաններում կարող ենք ենթադրել կամ երևակայել, որ ես ես ինչքան խելացի եմ, ես ինչքան իմաստուն եմ, բայց իրականում ոչ մեկին դա պետք չլինի, ոչ իմ խելացի լինելը, ոչ իմ իմաստությունը, ոչ իմ հմտությունները, ոչ իմ պրոֆեսիոնալիզմը, եթե ես այդ ամեն ինչը պահում եմ մենակ ինձ, եթե ես դա չեմ ծառայեցնում դիմացինի շահի եւ դիմացինի օգուտի համար, ում է պետք։ Ուրեմն շատ կարևոր է, երբ որ մարդը հասկանում է եւ գնահատում է նաեւ իր տկարությունները, իր անկարողությունը։ Իրականում կյանքում չէ կամ բաներ, որ մենք չենք կարող անել, կամ միայնակ չենք կարող անել։ Չէ՞ որ շատ հաճախ լինում է, երբ որ ինչ-որ բան ուզում ենք անենք, մեր ընկերոջը, մեր դրացուն ասում ենք, խնդրում եմ, ինձ օգնիր ես ինչ հարցում։ Համախմբումը ամենակարևոր պայմաններից մեկն է հրաշքի իրականացման։ Մենք համախմբված շատ ավելին կարող ենք անել, բայց մեզ համախմբող ուժը կրկին աստվածային սերն ու աստվածային զորությունը պիտի լինի։ Որտեղ այստեղ է, որ մեր անզորությունը, մեր անկարողությունը եւ Աստծո զորությունը հանդիպում են իրար եւ տեղի ունենում հրաշքը։ Եվ նորից եթե ընդգծելու լինեմ, կարիքը, հավատքը, մեր սեփական անկարողության գիտակցումը, այս ամեն ինչը իմաստավորվում են, եթե մենք անում ենք այն, ինչ որ մեզ թելադրում է կամ ինչ որ մեզ պատգամում է Քրիստոս։ Սա հրաշքի ամենաուղիղ ճանապարհն է, ամենահստակ բանաձևը, հրաշք եք ուզում կյանքում։ Այս է ճանապարհը։ Եվ պետք չի երբևէ սպասել, որ այդ հրաշքը ինչ որ մեկը ձեզ համար պիտի գործի։ Ընդունեք, որ ամեն մեկը կոչված եք այդպիսի հրաշքներ գործելու ձեր կյանքում, ձեզ համար, Աստծո փառքի համար։
ամեն մեկս մեր տեղում Աստծո ձեռքը բռնած ունենք այդ հնարավորությունը, այդ հրաշքը գործելու։ Ես այստեղ հրաշք ասելով նկատի չունեմ ինչ-որ մեկին սայլակից ոտի կանգնեցնելու։ Ես նկատի ունեմ մեր կյանքը ավելի խաղաղ ու ներդաշնակ դարձնելու։ Ամեն մեկս, եթե մենք կարողանանք դա անել, մեր ներքին խռովքը, մեր ներքին պառակտվածությունը վերացնելու Աստծո հետ, Աստծո ձեռքը բռնած։ Հրաշք եք ուզում, այստեղից սկսեք։ Որովհետև ամենամեծ եւ ամենասխալ պատկերացումը այսօր մեր հասարակության մեջ երկնքից աստղեր իջեցնելու այդ մոլուցքն է։ Ես պիտի երկնքից աստղեր իջեցնեմ, փոխաբերական իմաստով։ Երբեք նման բան չի կարելի անել, չեք էլ կարող անել։ Շատ ավելի, այսպես փոքր մի բան կանեք, բայց դուք կներկայացնեք, որ դուք երկնքից աստղ իջեցրեցիք։ Դրանից իրականում մեր կյանքը չի փոխվելու։ Եվ մեր խնդիրը հենց երկնքից աստղեր իջեցնելը չէ։ Մեր խնդիրը այդ աստղ դառնալն է, այդ փոքրիկ լույսը դառնալն է։ Մեր խնդիրը ամենօրյա մեր հավատքն է, մեր սերն է, մեր պայքարն է։ Մեծ հաշվով, եթե դուք այսօր նայեք, աշխարհում առողջ բառի ուղիղ իմաստով, կատարյալ առողջ մարդ չկա։ Ամեն մեկս մի հիվանդություն ունենք։ Մեծ կամ փոքր կարևոր չէ, ֆիզիկական թե հոգևոր, հեչ մտավոր կամ չգիտեմ, ֆիզիկական, հեչ կարևոր չէ։ Այսօր շատ հաճախ, երբ որ մենք առիթ ենք ունենում որևէ հաշմանդամություն ունեցող մարդու հետ աշխատելու, ինձ կողքից հարցնում են, այս մարդը կկարողանա կամ լիարժեք կյանքով կապրի, գիտեք, ինչպես ենք լիարժեք կյանքով ապրում։ Ես լիարժեք կյանքով ապրում եմ, ամենաառաջին հարցը, որ ես ինքս ինձ տալիս եմ, որ երբ որ նայում եմ, ասենք, այս հաշմանդամություն ունեցող մարդու համեմատ ես ավելի առողջ եմ, ասենք, ունեմ ոտքեր եւ ձեռքեր։ Բայց ես էլ ուրիշ հաշմանդամություն ունեմ, որը գուցե ոչ մեկ չի տեսնում։ Ես եմ տեսնում։ Բայց ես էլ փորձում եմ, չէ՞, հնարավորինս լիարժեք ապրել։ Հնարավորինս։ Այդ մարդն էլ կարող է։ Ինչու ոչ, հրաշքը այդտեղ է։ Երբ որ մարդը մենք տալիս նման մարդկանց հնարավորություն մեր հասարակության մեջ ինտեգրվելու եւ իրենց լիարժեքը զգալու։ Ուստի այդ հրաշքը մենակ այդ մարդու խնդիրը չէ, հաշմանդամություն ունեցող մարդու խնդիրը չէ, որ այդ հրաշքը մենակ պիտի տեղի ունենա։ Այդ հրաշքին մենք էլ պիտի մասնակից լինենք։ Մենք էլ պիտի օգնենք եւ տանք հնարավորություն, որ այդ մարդու համար հրաշքը իրական դառնա։ Ես չեմ սիրում այսպես շատ վերացական արժեքների եւ վերացական իրողությունների մասին խոսել։ Բայց այսօր երբեմն նաեւ երբ որ հայտնվում ես մի ծանր իրավիճակում, զգում ես, որ դու դրա կարիքն ունես։ Կարիք ունես հեքիաթի, կարիք ունես ինչ որ գեղեցիկ մի պատմության, որը քեզ կողքեվորի, որը քեզ կառաջնորդի։ Իսկ ինչքան էլ փորփրեք, գրքեր կարդաք, պատմություններ սերտեք եւ այլն, մի կարևոր պատմություն կա, որ կարծում եմ այս իրավիճակում մեզ պետք է առաջնորդի։ Այդ Քրիստոսի ծննդյան պատմությունն է։ Եվ դա մեր պատմությունն է, եւ դա մեր հեքիաթն է։ Հեքիաթ ասելով ես նկատի չունեմ հորինված պատմություն։ Խորհուրդ ունեցող որպես պատմություն։ Սուրբ ծննդյան պատմությունը մեզ վերադարձնում է այն հեքիաթը, որ մենք ժամանակի ընթացքում կորցնում ենք, բախվելով կյանքի դժվարություններին ու փորձություններին։ Եվ այդ հեքիաթի մեջ նես չի, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ սահուն է, ամեն ինչ գեղեցիկ է, հեքիաթի մեջ էլ կա ողբերգություն։ Մենք ես շատ հաճախ այդ Սուրբ ծննդյան սրբապատկերները նայում ենք, Մոգերի երկրպագությունը, Բեթխեմի աստղը, գեղեցիկ պատկեր է, գեղեցիկ սրբապատկեր է, բոլորիս կողմից գուցե շատ սիրված։ Բայց այդ պատկերի այն կողմ շատ ավելի մեծ ողբերգություն կար,
մենակ այն, որ Քրիստոս քարայրում է ծնվում, գոմում է ծնվում, դա ողբերգություն է։ Այսինքն այնքան աշխարհը ապիկ կարեր, որ Քրիստոսին մի տակ տեղ չտվեց, մի տակ անկյուն Քրիստոսի ծնվելու համար չգտնվեց ամբողջ աշխարհում։ Այսինքն սա պետք է հասկանալ, հասկանում եք, այս շատ կարևոր է։ Այնքան պարզ իրողություն է, մենք այս պարզ իրողությունները չենք հասկանում, փորձում ենք ինչ-որ բարդ իրողությունների մեջ մաթեմատիկական խնդիրներ լուծել, այստեղ է մեր ողբերգությունը, շատ ավելի պարզ է ամեն ինչ։ Այդ գեղեցիկ տեսարաններից այն կողմ կա այդ մարդկային ողբերգությունը, որովհետև ինչպես որ այն ժամանակ Բեթխեհեմում մի անկյուն տակ ապահով հարդարված անկյուն չգտնվեց, որտեղ որ ծնվեր Քրիստոս, նույն այսօր մեր հոգիներում ինչա տեղի ունենում, մեր սրտում ինչա տեղի ունենում։ Այդ նույն ցուրտը, այդ նույն անկանոն վիճակը, խառը վիճակը, ուրեմն, բայց այս պատմությունը մեզ համար շատ կարևոր է այն առումով, որ անկախ այդ ամեն ինչից, անկախ մեր հոգեվիճակից, անկախ մեր սառնասրտությունից, անկախ մեր անպատասխանատվությունից, Աստված գալիս է դեպի մեզ, դեպի յուրաքանչյուր մարդ, ու գալիս է այնքան անպաշտպան, մանկան պես անպաշտպան, ու այստեղ յուրաքանչյուրիս խղճին է թողնված, մենք այդ մանկանը ոնց կպահենք, կօգտվենք իր անպաշտպան լինելուց, թե ոչ։ Երբ որ մենք խոսում ենք հարուցյալ Քրիստոսի մասին, բոլորս էլ հարուցյալ Քրիստոսից շատ ու շատ հրաշքներ ունենք ակնկալելու, որտեղ տեսնում ենք Քրիստոս մահացավ, խաչվեց, մահացավ, հարություն առավ, ուրեմն ինչքան հրաշքներ Քրիստոս կարող է գործել մեզ համար։ Բայց երբ որ մենք նայում ենք մանուկ Հիսուսին, մսուրում դրված, այ հրաշքը մենք պետք է իր համար գործենք։ Մենակ նրա համար, որ իրեն պաշտպանելով, իր անպաշտպան վիճակից չօգտվելով, այստեղ մենք կարող ենք հրաշք գործել։ Մեր ընծաները, մեր հոգու ազնիվ զգացումները մանուկ Հիսուսին նվիրելով։ Մենք հիմա տարվա ավարտն ենք և չգիտեմ, ես էլի եմ առիթ ունեցել խոսելու այս մասին, որ նախորդ տարիների պես չի, որ մենք այս տարին ավարտում ենք։ Որովհետև սովորաբար տարվա ավարտին մենք փորձում ենք ամփոփել տարին, վերլուծել, հետ նայել, գիտակցել կամ չգիտակցել, ինչ ունեցանք, ինչ կորցրեցինք և այլն։ Այս են եզակի տարիներից, երևի թե ես առաջին անգամ եմ այսպիսի կարծում եմ դուք էլ, առաջին անգամ ենք այսպիսի իրավիճակի առաջ կանգնում, որ ամփոփելու բան չկա այս տարի։ Ուղղակի, այս տարվա ընթացքում ավարտին, մենք ոչինչ չունենք ամփոփելու, որովհետև երբ որ ինձ հարցնում են, ես իմ մոտ այդպես այդ տարակուսանքն է, ինչ է ես ամփոփեմ այս տարվա։ Ասենք ամփոփել ասելով նկատի ունեմ հետևյալը, ասենք, որ ընդունենք, որ ունեցանք այսքան 1000 զոհ, վերջ, փակենք պատմությունը, դնենք մի կողմ, անցավ այս տարվա հետ, չէ, չի կարող անցնել։ Ունեցանք կորուստ հայրենիքի, ասենք, այս տարվա պատմություն էր, էջը փակեցինք, անցնենք առաջ, այդպես չի լինում։ Այս տարի ամփոփելու հարց չկա, այս տարին պիտի մեր ամբողջ կյանքի ընթացքում բաց մնա, այն բաց վերքի նման, գուցե շատ ցավոտ կամ շատ դաժան կարող է թվալ իմ ասածը, բայց այդ պետք է մեզ։ Այն որ մենք ապրում էինք անհոգ ու մեր կյանքի հրաշքը չէինք տեսնում ու ավելի մեծ հրաշք, գերբնական հրաշքներ էինք փնտրում, այսօր մենք կանգնեցինք այս փաստի առաջ։ Այն որ մեր փոքր հրաշքները, չակերտավոր այդ փոքրը, իրականում դրանք այդքան էլ փոքր չէին, մենք չգնահատեցինք, չտեսանք, այսօր ունեցանք այսպիսի խնդիր։ Ուրեմն ամբողջ կյանքի ընթացքում այս տարին պիտի այսպես էլ բաց մնա, ու այդ պիտի ցավա այդ վերքը, ու այդ ցավի մեջ մենք պիտի խելքի գանք, այդ ցավով մենք պիտի ապաշխարենք, այդ ցավը մեզ պիտի օգնի նայելու Բեթխեհեմյան մսուրին։ Այսօր մենք էլի ենք խոսել այս մասին, մենք նոր տարի չենք նշում,
նոր տարին նշելու մասին ինչ խոսք կարող է լինել։ Մենք այսօր պատրաստվում ենք Սուրբ Ծնունդին։ Մեր հույսը, միակ հույսը այդ անպաշտպան մանուկ Հիսուսն է։ Այսօր բոլորս շատ հաճախ նման ենք այդ անպաշտպան մանկանը։ Մենք չգիտենք թուրքը վաղ ուր կարա հասնի, կամ ինչ կարող ենք էլի կորցնել։ Բայց մեր հույսը առաջին հերթին Աստծո ողորմածությունն է։ Մեր հույսը մեր համախմբումն է։ Մեր հույսը այն սերն է, որով Քրիստոս եկավ աշխարհ։ Շատ նմանություններ կան երևի թե մեր այսօրվա անպաշտպան վիճակի եւ Բեթխեհեմում մսուրում դրված մանուկ Հիսուսի անպաշտպան վիճակի միջև։ Շատ ընդհանրություններ կան։ Պարզապես այսօր մեր անպաշտպան լինելու պատասխանատուն եւ այդ մեր պաշտպանված լինելու համար առաջին գրավական ու պայմանը մեր խելքի գալն է։ Մեր մեջ սերը զորացնելն է, ապաշխարելն է։ Կհավատաք թե չեք հավատա։ Ես այսօր նույնիսկ շատ երբևէ ես չէի մտածի, որ նման կոչ կամ նման խորհուրդ կտամ մարդկանց, բայց ես այսօր բոլոր կապ չունի կհավատա, պահք պահեք։ Կհավատաք, չեք հավատա, պահքի իմաստը լիարժեք կհասկանաք, չեք հասկանա, եկեք այս տարի բոլորս պահք պահենք։ Կարևոր չէ ինչքանով ենք մենք դա հասկանում։ Պահենք պահքը, կտեսնեք, թե ինչքան բան եք տեսնում։ Ինչքան բան ձեզ համար կբացահայտվի։ Եկեք ստեղից սկսենք, որտեղ այդ պահքի ապաշխարության ճանապարհն է, որտեղ մենք պիտի կարողանանք վերագտնել հույսը մեր պայքարի։ Քարոքանդ եղած մեր այսօրվա իրավիճակը ինչ որ կերպ շտկելու, կամաց քարը քարի վրա դնելու։ Ես չեմ պատրաստվում ամբողջ մի կյանք ապրել այսպես պարտվածի հոգեվիճակով։ Չի լինելու այդպես։ Գուցե շատ հաճախ ես չգիտեմ ինչ եմ անելու, եւ եթե այսօր ինչ որ մեկը ինձ ասի ինչ անենք, ես գործնական գուցե այսպես շատ հեռուն գնացող քայլեր չտեսնեմ կամ չկարողանամ այս պահին ինչ որ բան ասել։ Ուզում ենք ինչ որ բան, եկեք սկսենք այս պահքից, Սուրբ Ծննդյան պահքից։ Եվ թող այս պահքը մեր մեջ զորացնի սերը ու հավատքը, որ իրականում մենք կարողանանք մեր աշխարհում, մեր երկրում, մեր հայրենիքում հրաշք գործենք։ Այ հիմա մենք պիտի հրաշք գործենք։ Ես այդ հրաշքին հավատում եմ։ Ոչ միայն ուզում եմ հավատալ, ես հավատում եմ այդ հրաշքին։ Եթե իրականում մանուկ Հիսուս ծնվեց, յուրաքանչյուրիս սրտում, յուրաքանչյուրիս մտքում, յուրաքանչյուրիս հոգում, հավատացեք, որ այդ հրաշքը կստացվի։ Հրաշք գործելու համար փորձարկումներ անելու կարիք չկա։ Ընդամենը պետք է հավատք, ընդունել մեր տկարությունները, խոստովանել մեր մեղքերը եւ Աստծո սերը, Աստծո զորությունը տեսնել ամեն ինչից առավել եւ ամեն ինչից բարձր։ Սա մեր կյանքի ամենակարևոր պայմանն է այսօրվա։ Մենք այսօր ես ուզեցի հատկապես այսօրվա այս երկու հրաշքների պատմությունը աչքի առաջ ունենալով ձևակերպել իմ միտքը այսպես. բոլորս ունենք այդ հրաշքի սպասումը։ Աստվածային հրաշքի սպասումը ունենք։ Մանուկ Հիսուսի ծննդյան սպասումը ունենք, որը մեծագույն հրաշքն է մեր կյանքի։ Երբ որ աշխարհ եկավ մարդացած Աստված։ Ու շատ կարևոր է, թե մենք ինչ հավատքով, ինչ սիրով ընդառաջ կգնանք այդ հրաշքին։ Կգնահատենք այդ հրաշքը, թե էլի հերթական անգամ անտարբեր կանցնենք։ Մեզ պետք է իրականում աստվածային լույսը, որը մեզ կառաջնորդի։ Իսկ այդ լույսը, որպեսզի թափանցի մեր հոգուն, մեր մտքին, մեր սրտին, պետք է պահք պահել։ Հոգևոր իմաստով ես հատկապես նկատի ունեմ, պահքը մենակ սնունդից կամ ուտելիքներից, կենդանական ծագում ունեցող ուտելիքներից հրաժարվելը չի, բայց եկեք պահենք այդ պահքը։ Եթե մենք ամբողջ ազգով այս պահքը պահենք, Քրիստոսի ծնունդը մեծագույն հրաշքը կդառնա յուրաքանչյուրիս կյանքում։
ու մենք կկարողանանք մեր ազգային, հոգևոր, մեծագույն հրաշքը իրականություն դարձնել։ Մոտավորապես այն ինչ որ այսօր ուզում էի ձեզ հետ խոսել։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Աստված օրհնի։ Պատարագի ժամանակ, չգիտեմ ովքեր որ լսեցին կամ ոչ, հարցը այդպիսին էր, որ պատարագի մեջ ամեն ինչ չի, որ մեզ համար հասկանալի է եւ մատչելի եւ եւս քույսի քոյոց այդ աղոթքը, որ քահանան պատարագի ժամանակ ասում է իմաստը որն է։ Նախ ասեմ, որ պատարագի խորհուրդը ես էլի եմ ասել եւ պիտի էլի կրկնեմ, որ ինձ համար էլ մինչեւ վերջ հասկանալի չէ, հենց դրա համար էլ նաեւ խորհուրդ է, որովհետեւ պատարագի մեջ կան որոշակի այսպես հատվածներ եւ պատարագը ընդհանուր առմամբ, որ բացատրելով չի, դու դա պիտի ապրես։ Բայց բնականաբար սա չի նշանակում, որ պատարագի աղոթքները, խորհուրդը, իմաստը, նպատակը չպիտի բացատրվի։ Իհարկե, այդ ամեն ինչը բացատրվում է, այդ ամեն ինչ ունի իր բացատրությունը, որ ժեստը ինչի համար ենք անում, որ աղոթքը ինչ է նշանակում եւ այլն։ Հիմա եւս քույսի քոյոց քեզ մատուցանենք։ Հիշում եք, այս աղոթքը նրանից հետո է, երբ որ ասում է առեք, կերեք, այս է իմ մարմինը, հետո արփեք իսմանե, արփեք խմեք այս գինուց, որովհետև սա իմ արյունն է, եւ Քրիստոսը վերջին ընթրիքի այդ պատմության նաև հիշատակումն է, երբ որ Քրիստոս վերջին ընթրիքի ժամանակ կորտնելով գինին հացը, ասեց սա իմ մարմինն ու արյունն է, սա պիտի եւ որպես ճաշակ տվեց իր առաքյալներին Սուրբ Հաղորդության խորհուրդը հաստատելով ու նաև ասեց սա արեք իմ հիշատակի համար, այսինքն եւ հետո նաև պատարագի ընթացքում այնտեղ մենք այս աղոթքն է գալիս, որ ասում է եւ քոնը քեզանից, եթե այսպես արագ թարգմանեմ, քեզ ենք մատուցում, այսինքն այն ինչ որ դու մեզ տվեցիր, մենք նորից քեզ ենք մատուցում, այսինքն քո պատգամը, քո խորհուրդը մենք դա իրականացնում ենք ըստ քո պատվիրանի, ինչպես որ Քրիստոս մեզ պատվիրեց, ասելով, որ սա արեք իմ հիշատակի համար, մենք այդ նույն խորհուրդն է, որ նաև Քրիստոսի այդ պատգամն է, որ իրականացնում ենք։ Այն ինչ որ տրվեց, այդ Սուրբ Հաղորդությունը Աստծուց է։ Ինքը տալիս է, ինքն էլ բաշխվում է։ Պատարագի ժամանակ հաճախ կա այդ ձևակերպումը, ասենք դու ես բաշխողը եւ դու ես բաշխվողը։ Այն ինչ որ այդ խորհրդի հետ, հացի եւ գինու խորհրդի հետ տեղի է ունենում, այնտեղ ոչ հոգեվորականն է, այնտեղ ինչ որ իր զորությամբ ինչ որ ազդեցություն, այդտեղ ամբողջ Սուրբ Հոգու ներգործությունն է։ Աստված ինքն է տալիս, ինքն էլ բաշխվում է։ Այսինքն այս շատ կարևոր հանգամանք է, որ դա աստվածային խորհուրդ է։ Այսինքն Սուրբ Պատարագը դրա համար նաև ընդգծվում է այն հանգամանքը, որ շատ հաճախ մենք մարդկանց հիշեցնում ենք կամ սովորեցնում ենք, որ պատարագը հիշատակում չի, որ ինչ որ 2000 տարիներ առաջ նման բան է տեղի ունեցել։ Պատարագ կոնկրետ այդ պահին տեղի ունենում վերջին ընթրիքը, ռեալ, իրական։ Նշխարն ու գինին դրանք սիմվոլներ չեն, ինչպես ասենք դրոշը երկրի սիմվոլը կարող է լինել։ Դրանք իրական Քրիստոսի մարմինն ու արյունն են, խորհրդանիշներ չեն, սիմվոլներ չեն, չգիտեմ որքան կարողացա պարզ բացատրել։ Ինչ որ ունենք, հենց
այս պահին։ Այսինքն ստացվում է, եթե հաշվենք, որ Ադամն էլ չգնահատեց այն ինչ որ ուներ, մենք էլ իր հաջորդներն ենք, ուրեմն մենք կարողացած ենք ամեն անգամ գնահատելու, ինչ որ ունենք այս պահին, ամեն անգամ հետ նայելու։ Գիտեք, մենք այո, եթե մենք պիտի ապրենք այդպես, որ ամեն անգամ չենք գնահատում, հետո կորցնում ենք, հետո նոր ենք գնահատում, եթե մենք պիտի այսպես կարճամիտ ձևով ապրենք, ուրեմն անդադ մենք դատապարտված ենք, բայց դա դատավճիռ չի, այսինքն մենք պիտի խելքի գանք և հասկանանք, որ կարելի է հիմա եղածով գոհ լինել և գնահատել, ես չեմ ասում, որ հիմա ինչ-որ մենք կորցեցինք, ասենք ոչինչ, այն ինչ-որ կա դրա, չէ, այն ինչ-որ կա էլի փառք Աստծո, բայց այդ մնացածը իմաստ ունի, օրինակ ասենք այսօր, օրինակ հայրենիքից ինչքան մեզ մնաց, այս պարտությունից հետո, այդ մնացածը մենք իմաստ ունի և արժեք ունի մեզ համար, այն կորցրածը գնահատելով, մինչև մենք այդ կորցրածը չգնահատենք, չարժևորենք, թե ինչ կորցրեցինք, այս եղածը մենք չենք կարող պահել, և սա մեզ համար արժեք չի ունենա, հետևաբար շատ կարևոր է, որ մենք ավելի խելամիտ գտնվենք և այն ինչ որ ունենք կյանքում, միշտ այդ գոհ լինենք և դա ունեցածը պահել կարողանանք, ոչ թե ուղղակի ասել, վայ ինչ լավ է, որ ես սա ունեմ, այլ նաև ունենալ կամք և ունենալ ցանկություն այդ ունեցածը պահելու։ Հիմա ես շատ հաճախ կարծում եմ այդ նույն հարցը բոլորիդ կտամ, բոլորդ էլ կարծում եմ ինձ հետ համամիտ կնեք, ես շատ հաճախ եմ այսօր ասում ժողովուրդ հիշում եք, պատերազմից առաջ, մենք ինչքան երջանիկ էինք, համատաբար այսօրվա, մենք աշխարհի երջանիկը չէինք, բայց ինչքան ավելի լավ էր մեր օրը, ինչքան ավելի լավ էր սկսվում մեր օրը, ինչքան ավելի հույս հավատք ունեինք, ծրագրեր ունեինք, պլաններ ունեինք, ու այդ ամեն ինչը շատ արագ փոխվեց։ Բայց այն ժամանակ մենք դա չէինք գնահատում։ Ես չեմ ասում այն ժամանակ մեր կյանքը ամենաարդարն էր, բայց այն եղածն էլ չէինք գնահատում։ Հիմա ենք հասկանում, թե մենք պատերազմից առաջ ինչքան ավելի երջանիկ էինք։ Ու ի վերջո մենք սա պիտի կա, ունեցածը գնահատելը ամենակարևոր հատկություններից մեկն է, և հոգևոր առումով, և նաև բարոյական առումով։ Հոգևոր պատերազմի մասին է խոսքը, հոգևոր պայքարի մասին է խոսքը։ Չէ, ոչ թե կարը, այլ Տեր կարողի պատերազմի, այսինքն Տերը հզոր պատերազմի մեջ, հզոր Տերը, այդ նկատի ունի։ Այո, չարի դեմ պայքարի։ Վերջ, մենք Սիրով, մենք մինչև երևի թե հաջորդ շաբաթ, հաջորդ կիրակի արդեն ամանորյա այդ շրջանն է լինում, մենք կհանդիպենք արդեն Սուրբ Ծնունդից հետո, Սուրբ Ծննդյան նախորդող կիրակի օրը, հայտարարությունը նախորոք իհարկե կլինի, բայց ուզեցի, որ չէ, հունվարի 3-ին մեր հանդիպումը չի լինի, հաշվի առնելով, որ այդ արձակուրդային կամ չգիտեմ այդ շրջանն է, Սուրբ Ծննդյան ենք պատրաստվում, մենք հաջորդ մեր հանդիպումը կլինի տոներից հետո։ Ժողովուրդ ջան, հունվարի 6-ին հաջորդող կիրակի օրը, հետո կնայեք օրացույցը։ Պահպանիաս մեզ Քրիստոս Աստված ընդհովանյավ, սուրբ և պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի և հանրևույթ թշնամվույն, արժանավորյա գոհությամբ փառավորել ըսայր և զորթի և սուրբ հոգիդ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված ձեզ հետ։